Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման շրջանակներում անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությանը եւ իր աջակցությունը հայտնել կոնֆլիկտի խաղաղ կարգավորմանը։ Ղարիբաշվիլի խոսքով հանդիպման ընթացքում ընդգծվել են Վրաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմավարական գործընկերությունը եւ արևտրատնտեսական ուղղությամբ ինտենսիվ համագործակցությունը։ Վարչապետը նշել է, որ խաղաղությունն ու կայունությունը տարածաշրջանում ապահովում են տնտեսական զարգացումը։